Ցավ, բարեկամները, բարեկամները, ամեն մի արծունի մեկ պատաս։ Լավրովի ծրագիրը հենց սա էր, հենց սա էր, այստեղ մի քանի մաս միացրեց, մի փոքր ավել, Շուշին նորից գնում էր Ադրբեջանին, քանի որ Շուշիի բնակիչները պետք է վերադառնային և Արցախի հարցը մնում էր կախված։ Հիմա հարց է առաջանում, Լավրովը և Շայգուն ինչու են գալիս Երևան, ի՞նչն է դրանց կապում Երևանի հետ և ինչ հարց են այստեղ ուզում քննարկել։ Խոսում են, որ չհամաձայնվել դրան, վերսկսել պատերազմը, Շուշին տալուց հետո, առանց պատերազմի տալուց հետո վերսկսել պատերազմը, թե ուզում են Պուտինը ցանկանում է Հայաստանը ավելի վատ վիճակի մեջ դնի։ Մենք պետք է հասկանանք մեր բարեկամներին և մեր թշնամիներին։ Միգուցե սա ռուսաթուրքական ծրագրի մեկ այլ մասն է, ավելի խորը ներքաշել Հայաստանին, իրեն ճիրանների մեջ է վերջում վերջ տալ։ Ընդհանրապես մեկ մոռանա ոչինչ, որ աշխարում տերը իրականում Անգլիան է, Անգլիայի թագուհին, և սրանք բոլորը խաղացողներ են, փոքր թե մեծ խաղացողներ են, և սրանք բոլորը նույն դուդկի տակ են խաղում, երբ որ արդեն Անգլիան իր նավերը կանգնասել էր Կիպրոսի մոտ, ես գիտեի, որ ստիպելով պետք է տան ամբողջ Ղարաբաղը։ Եթե այստեղ Պուտինը նշում է, որ Շուշիի հարցը չկար, դա Նիկոլն է առաջարկել, դա արդեն սուտ է, քանի որ Ալիևը առանց Շուշիի ոչ մի պայմանագիր չէր ստորագրում։ Եվ ռուսները միգուցե հասկացան, որ այսպիսով հայերը կարող են նաև իրենցից վրեժ լուծել, կամ իրենց դուրս վռնդել մեր տարածությունից, դրա համար անցան այլ խաղի, սրանք միայն խաղեր են։ Եվ այսօր այս երեքը գալույն ում է հանդիպեն, Նիկոլի, Նիկոլը ոչ ադեկվատ անձնավորություն է, և Նիկոլի հարցը դրված է գնդակահարություն, հեռացում, ուր էլ գնա, այսպես թե այնպես պետք է գնդակահարվի հայերի կողմից, և չի կարող փախչել, քանի որ պետական այդ կարգի աշխատողը պետք է գործից դուրս գա, թե հրաժարվի, թե գործից անեն, 10 տարի պետք է լինի երկրում, իսկ Նիկոլին ով է հսկելու։ Այսինքն Նիկոլը իր ճակատագիրը գիտի, դրա համար Նիկոլը կգնա վաբանք, ավելի շատ որևէ բան կտա, դրա համար մինչև վաղը և վաղվա մեջ պետք է պատրաստվել, ինչ պատասխան տալ սրանց, այս սրիկաները ինչու են գալիս։ Ես չեմ ուզում այստեղ նշել սրանց ազգությունը, որը ով է, ինչ է իրենից ներկայացնում, բայց պարզից էլ պարզ է, որ Նիկոլը ոչ մի տեղ էլ չի գնալու, այդ պայմանագիրը իրականում նա երեք հոգի, որ ստորագրել են, Պուտին, Ալիև, Նիկոլ, Նիկոլը չի էլ ստորագրել, եթե ստորագրել է, ապա դա այդեղ դրել է իր կնիկը։ Եվ այդպիսի կարևոր փաստաթուղթ հեռախոսազանգով ստորագրություններ չեն կատարում, դա կատարում են մեկ տեղ, մեկ չեզոք տեղ հավաքվելու ժամանակ, և քննարկում են բոլոր հարցերը, կազմում նորմալ դակումենտ։ Դա Հայաստանին պարտադրված էր Ադրբեջանի, Թուրքիայի կողմից, որոնք անգլիական հպատակներ են, անգլիական կեղտոտ բորենիներ են, ամբողջ տարածաշրջանը և որտեղ հնարավոր է կեղտոտեն ավիրին։ Եվ որ մարդիկ նշում են տարբեր ազգեր, թե թուրքերը ինչու են ավերում, ավերում են նրա համար, որովհետև աշխարում բոլոր տեղերում էլ կա հայկական հետք,
իսկ ամենից շատը իրենց զբաղեցրած տարածություններում։ Դրա համար նրանք այդ բոլորը ավիրում են, ինչպես անգլիացի կավիրեցին ամերիկացիների հետ Իրաքում, ինչպես իբր այդ տերորիստները Սիրիայում և այլն, այդպես հայկական բոլոր հետքերը վերացնում են։ Նույնը Արցախում հայկական հետքը ընդհանրապես կվերանա։ Իսկ սրանք իրենց շահը, որպեսզի այդտեղ ռազմաբազա ունենան, այստեղ մի քիչ ծիծաղելի բան է ստացվում։ Եթե մենք դիտարկում ենք Արցախը, ապա ցանկացած ժամանակ բոլոր կողմերից, բացի այստեղ մի փոքր, որով կարող են Հայաստան գալ, այն էլ երկու կողմից, ազերիները և թուրքերը պետք է վերահսկեն, իմաստ չունի թողնել մեր ազգին այստեղ, որոնք 30 տարի կառուցեցին և նույնիսկ Շուշին առանց պայթասնելու հանձնեցին ազերիներին։ Նույն այստեղ ազերիները տարբեր տեղեր իբր այստեղ վերաբնակեցված այդ Սիրիայի տերորիստներն են արել, կարող են մարդկանց գլխատեն, կանանց բռնաբարեն և այդպիսով ազգը ընդհանրապես կոտորվի, աշխարհը նորից լուրը մնալու։ Դրա համար լավագույն տարբերակը հանձնել Արցախը, այնտեղ անելիք չկա, Հայաստանից տարեկան դուրս էին գալիս մոտ 60-80 հազար մարդ, թող այս տարել 150 հազար մեր արցախցիները, այդքան էլ չկան, մի 130 հազար արցախցիները կան Հայաստան, վերաբնակեցվեն, թող օտարներին դուրս անեն։ Այս հարցը այսպես, իսկ եթե մենք դրա հետ միասին իբր Արցախը փրկելու հետ մենք տալիս ենք արդեն Մեղրին կամ Սյունիքի ինչ-որ մաս, ապա մենք մեզ սպանում ենք, որպեսզի մենք մեզ չսպանենք, պետք է այս փոքրը թողնվի այնտեղ, մնա միայն սա, և սա աշխատենք այնպես անել, որ կարողանանք նորից բերել իր նորմալ իրավիճակին Հայաստան։ Այստեղ ես ընդհանրապես արդեն հիասթափվել եմ, չեմ էլ դիտում կամ լսում, միայն մի քանի հարցեր, որոնք հասան իմ ականջին և լսեցի այդ հայտարարությունները, Պուտինը հայտարարում է, որ Շուշիի հարց չի եղել, Նիկոլը ինքն է առաջարկել, Պուտինը այստեղ ստում է ավելի կեղտոտ ձևով, քան այս շիզոֆրենիկ Նիկոլն է։ Եթե ճիշտ է վերցնենք, այս երեխներ խաղացող շիզոֆրենիկներ են, ոչ մեկը նորմալ չէ։ Պուտինին սարկել են Գերմանիայում, երբ որ աֆիցեր էր, լեյտենանտ, մեյտենանտ, այդ ժամանակվանից սարկել են գերմանական, անգլիական լրտեսը։ Նա միայն լրտես է, իսկ լրտեսը չի կարող թե Ռուսաստանի, թե Հայաստանի համար լավ անել, լինելով երկրի գլուխ։ Նույնը Նիկոլը լրտես է։ Այստեղ բայց մեկ հարց կա, եթե Հայաստանում Լևոն Տեր-Պետրոսյանը իրոք հայ էր, նա միշտ թեկուս ինչպես Լուկաշենկոն, ինչպես Ղազախստանը, ինչպես Թուրքմենիան և այլ երկրներ, որոնք կիսատակավորական երկրներ են, կարելի ասել այդպես, նրանք իրենց երկրի համար ավելին են արել։ Բելարուսիայի ճանապարհները և Բելարուսիայում ստացած աշխատավարձները ավելի բարձր է, քան Ռուսաստանում։ Դրա համար, որ Լուկաշենկոն համ իր գրպանի համար է անում, համ անում է իր ժողովրդի համար, ճիշտ է Լուկաշենկոն մեզ համար նույնպես ամենաատելի և զզվելի տականքներից մեկն է, դա չէ այստեղ հարց։ Նույնը Ալիևը, միայն վերջի 17-18 տարիներին նա ամեն տարի, միայն ամեն տարի ավելի շատ զենք է գնել, քան Հայաստանը ընդհանրապես այս 30 տարիների ընթացքում։ Բացի դա, Պուտինը գիտեր, որ և ռուսական արևելագետներ, հատկապես մեր տարածաշրջանի պատմաբանները և այլն, միշտ էլ Պուտինին տալիս են իրենց
կարծիքները հայտնում, թե ինչ է կատարվում իրականում. Նա իրականում գիտեր, որ Ադրբեջանը մի օր պոկվելու է ընդհանրապես, քանի որ Ադրբեջան կոչվող այդ տարածությունը անգլիո-հայկական նավթային երկու կոնցերներ են եղել ժամանակին, սովետական միությունը վերցնելուց հետո, Անգլիան այսօր էժան գներով, համայրաջրի գնով այս ոչխարից, Ալիևից նորից հետ է վերադարձնում իրեն, այդ ընթացքում կորչում է մերը. Եղած գումարի մի մասը կովանալով, մի մասով նա սենք է գնել. Բայց մեր մոտ նույնիսկ այդ 50,000 տոննա ռուսական զենքը հասավ, օգտագործվեց թե ոչ. Եվ Բանակում եւ Արցախում ինչ է կատարվել, բոլորս էլ գիտենք. Եթե Նիկոլը նորմալ մարդ էր, ապա ամբողջ ղեկավարությունը պետք է վերցներ. Սամվել Բաբայանը Հայաստանում եւ Արցախում լիներ ռազմական դրություն. Եվ բոլորը քար լրությամբ հետևեին և ամեն մեկան էր իր գործողությունը։ Մի տեղ մարդիկ զովում էին երկաթի կարկուտի տակ վարված Երևանում սրճարաններում դաշիտուշիներ էին անում։ Այն իրականությունը, որին հայ ազգը այսօր ծանոթ է։ Կան մարդիկ, որոնք ամբողջ կյանքում սիրում են մեկ ինչ-որ բանասի իրենք նրա հիմնարկությունում, թե պետական հիմնարկությունում աշխատեն։ Կան մարդիկ, որոնք ստեղծագործող են, նրանք չեն սիրում ուրիշի ձեռքի տակ աշխատել և իրանք անընդհատ ստեղծագործում են։ Այդպիսի մարդ ոչ մի անգամ չի եղել այս 30 տարվա մեջ Հայաստանի ղեկավար։ Եթե մենք վերցնում ենք Հայաստանի ղեկավարներին, ապա նրանք զույգ-զույգ 4-ն էլ տականքներ են։ Եվ այսօր, եթե Հայաստանի թե հեռուստատեսություն, թե լրատվամիջոցներ, թե արդեն, քանի որ Նիկոլը ձախողել է այս ամեն ինչը, նաև չկա համարժեք լրատվամիջոց, նույնիսկ ասում եմ Facebook-ներում, Նիկոլը անգլիական ֆեյքերը ավելի շատ են մի 15-20 անգամ, քան ինչ որ հայերը կարողանում են իրար նորմալ բան ուղարկել, այսինքն բոլոր ճանապարհներով մեզ ոչնչացնում են։ Դրա համար, երբ որ ասում են ոչնչանում ես հայ ազգ, նախորոք մտածիր, և բոլորը շուռ են գալիս ասում, ուր է իմ տանը գող, երբ է մտել, ամեն ինչ իրեն տեղում է, երբ որ ոչինչ էլ իրեն տեղում չէ, ոչինչ էլ չկա։ Եվ պատերազմից հետո Նիկոլը հիմար-հիմար խոսեց բունկերից, և մինչ օրս նույնիսկ կարծեմ նոյեմբերի 18-ին թե 19-ին Երևանում ինչ-որ միտինգ է արել, հավաքել չմաների, և իբր նրանք Արցախի պատերազմում են եղել, մի 5-10 րոպե մնացել փախել։ Նույնիսկ այդ ժամանակ չկար մի արի հայ, որ սրա վերջը դար։ Եվ այստեղ ուշադրություն դարձնենք նաև ամենակարևոր հարցի։ Սա էլ եմ ասել, բայց սա կարևոր հարց է։ Եթե մենք նայում ենք Նիկոլը ումով է շրջապատված, բացի այդ մի 100-120 այդ իր մինիստերները և ազգային ժողովը, որոնց բոլորին Նիկոլը փուռն է տվել, հերթով դրանց բոլորին գլխատելու են հայերը, ծեծեն չէ արդեն հասցնեն են կամ Արարատ Միրզոյանի կամ ավելի վատ իրավիճակում, դա չէ հարց։ Այստեղ թե ԱԱՑ-ի, թե ոստիկանության, թե զինվորականության մեջ և Սերժը և Ռոբերտը և Նիկոլը, եթե նույնիսկ հեռացված ժամկետնանց նախագաներ էին, բայց իրականությունը նաև, որ Լևոնը տերն է, մնացածը հերթով գալիս են իրեն չափաբաժնով փայատերի, ապա այդտեղ նրանք կարող էին զանգել իրեն ծանոթ ԱԱՑ-ի, ոստիկանության, ուժային այն կարևոր մարդկանց, որոնք դեռ իրենցն են, և ասեն, որ պերևառոտ ենք անում։
Նիկոլին հանում դենենք շպրտում, ես ինչ արեց մեր Արցախը վաճառեց։ Բայց իրականությունը Հայաստանում խոսում է նրա մասին, որ Ալանի թատերական այդ հրապարակում նոր թատրոններ են ցույց տալիս, այս 4 տականք սերիկաները, և Հայաստանը տանում անվերադարձ կործանման։ Եվ վաղը եթե սրանք եկան այս 3 սերիկան, այս մեկին կներեք, չգիտեմ սա է գալու թե ով, վարչապետի առաջի զամին եմ դերել, բայց այս 2-ը հաստատ գալու են, ինչ են հայերը պատրաստել Հայաստանի կողմից, ինչ են ասելու և ինչ հարց են քննարկելու, որ նախորոք պատրաստվեին, թե ինչի համար են եկել, այդ մասին գիտեն ադեկվատ Նիկոլը և մնացածը, և Նիկոլենք են սրանց հետ նստելու, բանակցելու, ես եթե այս 3-ի տեղը լինեի, Պուտինին կասեի, ես նրանց հետ բանակցելու չեմ գնա, համաձայն չես գործից անի, չեմ գնա, Նիկոլի հետ գնամ ինչ բանակցի, և ինչ են սրանք գալիս, ինչ են խոսք տալու Հայաստանը, ոչինչ էլ չունեն խոսք տալու, այս պատերազմը, հայերը տանուլ չտվեցին, հայերը մորթվեցին, կատարվեց ցեղասպանություն, դրսի և ներսի մարդակերների միջոցով, բոլորն էլ ուղորդված Անգլիայից, միշտ հիշեք ես կրմը, ոչ ոք չի կարող հարևանի շանը սպանել, եթե Անգլիան թույլ չի տվել, դրա համար և հայի գլուխ կտրեցին ֆուտբոլ խաղացին, և 200 հոգի գերության մեջ է ավելի ձեռք առնելով են պահում, աշխարհը լուր է, քանի որ Անգլիան է հրաման տվել հայերին ոչնչացնել, և այն հարցը, որ ինձ հարց էիք տվել, թե ինչու 15 թվական ինչ վերացրեցին, կարող է մարդիկ միայն այս ֆիլմն են նայում, ասեմ նրա համար, որովհետև մենք էժան աշխատուժ ենք լինելու, ինչպես սովետական ցանկացած մարդ, և հայի խելքը այստեղ կոպեկներով գնվելու էր, կարծում եմ ասկաց, իսկ հիմա այլևս Անգլիային մենք պետ չենք, և պետք է սրբի աշխարհ երեսից մեզ և կատարի ամենից սին է 200 տարի հետո, մենք նույնպես կմոռանանք դա, և դա պատահական չէր, որ այս 4-ն էլ, թեկուս այս պատերազմի ժամանակ, եթե ասում են ԱԱԾ-ն կամ ոստիկանության զորքեր են այնտեղ եղել, ոստիկանության 2 գումարտակ ոչնչացվել է ազերիների կողմից Նիկոլեն ստրված տվյալներով, իսկ մնացածը գնացել են զենքների ցածտերել և հետ եկել, Նիկոլը ոչինչ չի արել դրանց, չի պատճել, ոչ էլ ոստիկանապետը, հարցը նրանում է, որ եթե նույնիսկ մեկ զինվոր կրվեր սահմանին, այսպես թե այնպես այս սրիկաների հետևը փրկելու համար այդ 30,000 անուղեղ հայ ոստիկանները պետք է լինեն, որ սրանց պաշտպանեն, այստեղ հարցը դա է, իսկ հիմա սրանց գալու նպատակը, ահա Արցախը սա է մնացել, և ինչ հայեր, ուզում եք, որ այստեղ նույնիսկ 10 կիլոմետր էլ չկա, մի հատ այսպես կտրեն կալցո անեն, ռուս ինչ պետք է անի, ռուսներն էլ հետները չարթ են փշրեն, ինչ պետք է անեք, դրա համար եթե այդ մի բուր մարդիկ մնացել են, կոնե մի 100,000 մարդ մնացել է Արցախում, նրանց բոլորին պետք է տեղափոխել Հայաստան և Ռուսաստանի առաջ վաղը, դնել այլ հարց, դնել այն հարցը, որը այժմ կասեմ, բայց և Լավրովի ծրագիրը իրականացվեց, 7 շրջանները տալիս են, և այստեղ մի հարց ես չեմ ասկանում, ոչ մի անգամ Լավրովի ծրագրի այդ տեքստը չի հրապարակում,
թե հայրից այս ոչխարներից ոչ մեկը ըստ Լավրովի ծրագրի կամ այլ ծրագրերի չի առաջարկել, բայց մենք կետաշեն ենք տվել. Հայ 500 կես միլիոն մարդ է Հայաստան և այլ երկրներ, մեկնել Բաքու, Սումգայիթ, Կիրովաբադ և այլն, իսկ Հայաստանից 300 հազար ադրբեջանցի է այնտեղ գնացել, այդ 200 հազարի կոմպենսացիան ինչպես էինք անելու, մինչև այս պատերազմը մաս, բացի դա եթե գետաշենն էլ հետը վերցնեինք, ապա մենք եթե այսպես չէ, ահա այսպիսի մի մաս էինք ունենում, դեկուս ես մասը չկար կամ այսպես, ես վերևի մասը չկար, ինչու չի դա առաջարկվել, ինչու չի այդ պայմանը տրվել, և այսօր ինչու է Հայաստանը իրեն զգում պարտված և ոչ թե մակում բարձրացնում է այն հարցը, կատարվեց ցեղասպանություն, եթե քաղաքացիական օբյեկտների վրա, հատկապես մոր ու մանկան կամ հիվանդանոցների վրա այն արկերը գցվում, ապա դա ցեղասպանություն է։ Եվ երկրորդը, դեռ ցեղասպանությունը հայերը Նիկոլի հիմարություններով զբաղված այդ հարցերը չեն դնում աշխարհի առաջ։ Երկրորդը, ինչու է Ռուսաստանը օր առաջ ուզում վերականգնի Արցախի այդ տները քանդված, որպեսզի չերևա թե ինչ է տեղի ունեցել, հետագայում ցույց տան կանձակում, որ հայերն են, ոչինչ ասել, ինչպես այն BBC-ի հաղորդավարուհին էր անընդհատ Նիկոլին շեշտում այդ։ Մենք կորցրել ենք ամեն ինչ, և այսօր ման են գալիս սրան թե նրան, որպիսի մեզ պաշտպանի։ Ինչպես ասել եմ, աշխարհը դա գիշատիչների որս է, ոչ թե պետք էր համաձայնվել 5,000, 10,000 դրամով թուրքաջհուդ այս ոչխարները գային ավիրեին Հայաստանը, այլ հայը, եթե քո էթնիկովի մասին էլ չես մտածում, բա քո զավակների, քո թորների, քո այլ հետնորդների մասին չես մտածում, որ ասես չէ, պետք է ընտրենք այս մարդու և վերջ, դու զգայիք այսօր ոչ թե 5,000-ից ավել հայ երիտասարդ մահաներ, այլ մեծերը մահանային փրկելով իրենց երեխաների ապագա։ Դուք ապագա չեք փրկել, այսօր լացուկոսները ինչի համար է, որ դուք ձեր երեխայի ապագան չեք փրկել և երեխատ գնացել է պատերազմ քեզ փրկելու 18-20 տարեկան այդ գեղեցիկ տղաները, չէի ուզում ասել այդ մասին, այդ հոյակապ արի արծիվները, և այսօր լացուկոց եք դնում ինչի համար, արծիվը իր կորցնարեց, դե արծիվ բերողներ և արծիվ պաշտողներ, դուք էլ ձեր կորցնարեք, ինչու չի կատարվում որևէ բան, նույն այդ կեղտոտ ռուսական խոսքով ասեմ, մուդիլով կեքը մի ինչ օրը շարունակվում է, բոլոր ուղություններով, բոլոր քաղաքական, թե գյուղական, թե բրի լևոնի, թե այս երեք սրիկաների, բոլոր մարդիկ, որոնք ունեցել են պաշտոն, բոլորը հաչում են, չեն խոսում, բոլորը հաչում են զբաղեցնելով ազգին, դրա համար այս երեքը, եթե հայ լինեին, Նիկոլին չհաշվենք այս աննասուն տականքին, ապա նրանք ինչ պետք է անեին, նրանք պետք է բոլորը կցվեին, մի 5 միլիարդ տային Պուտինի ճակատով ասեին հենց իմի ես ես զենքերը Հայաստան իշնի, կես ժամ հետո, և այդ զենքերը գնար Արցախ, մենք միայն Շուշիից ամբողջ Արցախը կպաշտպանենք, միայն Շուշիից, թող սիմվորական տղաներն ասեն, ես ոչինչ չեմ ասում այդ մասին, և այն զենքերը, որոնցով կարող էր օդը ընդհանրապես փակել, ոչ F-16-եր, ոչ Պեսպիլոտնիկ, և նրանց հրթիռները հենց առաջին զարգից հետո ոչինչ ասներ, դա կլիներ, որ սրանք
վերջում կատարեցին իրենց մարդկությունը։ Իսկ եթե Լևոնը տարել է, հաշվենք մնացածից, հանած, մնացածին էլ է բաժանել մի 50 միլիարդ, Ռոբերտը մի 30, Սերժը մի 20 միլիարդ, այն 100-ն էլ մնացածի մեջ բաժանել, թե դեկուս բոլորին թուլափայեր տվել, եթե ամեն մեկը գոնե 1-2 միլիարդ չի գցվել, որ բրկի Հայաստան, այսօր նրանց այդ զորքերը ինչ միտինգ են անում, ինչ են պահանջում, ձեր Նիկոլին հանում եք, հիմա էլ ձերում եք ուզում բերեք, ինչ եք ուզում անեք։ Եվ Ռուսաստանից եկած այդ տականքներին պետք է ասվի, պատերազմ անուն Արցախի և պատվի։ Մենք պատրաստ ենք, եթե դուք երկրորդ անգամ չեք թունավորելու մեզ և երկրորդ անգամ վաճառեք մեզ։ Եվ դրա համար անուն պատվի և Արցախի դուք մեզ տալիս եք մինիմում 2 ատոմային զենք, եթե պարտվելու լինենք, գցում ենք նրանց վրա, մեկը Անկարա, Ստամբուլ 3 հատ, մեկը Բաքու, ու դրանով վերջացնում։ Չէ, պատերազմը չենք վերսկսում, քանի որ դուք Նադյոժնի պարտնյոր չեք, ինչպես դուք եք ասում։ Երկրորդը, բայց դա ոչ թե Նիկոլայի հայրենասեր հայրը, ես այդ մարդու անունը չեմ ուզում տալ, որ նրան էլ չտունավորեն վերացնեն, գիտեք արցախցի ում մասին է խոսքը։ Երկրորդ տարբերակը Ռուսներին առաջարկում, Արցախի ՍՍՄ-ի քարտեզը Գետաշեն և ժամանակը մինչև 2021 թվականի 3-րդ ամիսը Նախիջևանի պայմանագրի ի օգուտ Հայաստանի Հանրապետության ստորագրումը Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի կողմից, և դա հանձնվում է Հայաստանի։ Վատագույն է, չստորագրել ոչ մի փաստաթուղթ, միայն ռուսական Դաշնությանը տալ այսպիսի փաստաթուղթ։ Այժմ կներկայացնեմ այդ փաստաթուղթը։ Պայմանագիր Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև վաղն են ստորագրելու թե երբ, Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունից պահանջում է պատմական արդարություն և աջակցում, առաջարկում Նախիջևանի պայմանագիրը վավերացնել ի օգուտ Հայաստանի Հանրապետության, որից հետո Հայաստանի Հանրապետությունը ստորագրում է փաստաթուղթ, որը թույլատրում է Ռուսաստանի Դաշնությանը Նախիջևանում տեղադրել Ռուսաստանի Դաշնության ռազմական բազա 10 տարի ժամկետով։ Միևնույն ժամանակ Գյումրիում տեղադրված Ռուսաստանի 102-րդ բազան նույնպես կարող է մնալ նույն ժամանակահատվածում, 10 տարի ժամանակահատվածում։ Պայմանները Արցախը ՍՍՄ-ից դուրս եկող Ադրբեջանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն հավասարապես ինքնիրավ հանրապետություններ են, և տարբեր փաստաթղթեր, թե այդ հայկական տարածքները Ռուսաստանը, բոլորս էլ գիտենք ինչ է տեղի ունեցել, ապացուցում է և վերադարձնում Հայաստանը, քանի որ ինքն է սրա մեղավորը և ինքը պետք է այդ հարցը լուծի, ոչ թե Միացյալ Ազգերի կազմակերպությունը։ Եթե Միացյալ Ազգերի կազմակերպությունը դա դատարան է, ապա թող Ռուսաստանը դիմի, հենց ինքը դիմի, ոչ թե մենք պետք է դիմենք։ Սա Ռուսաստանի դիմելու հարցն է, քանի որ ես կատարել եմ պատմական սխալ, Ստալինը կատարած պատմական սխալը ուղղում ենք, և սա հանդիսանով հայկական էթնիկ հող, միևնույն ժամանակ այնտեղ բնակվում են հայեր, և այսօր կատարվել է ցեղասպանություն հայ ազգի Արցախ կոչվող այդ նահանգում, դրա համար մենք Արցախը որպես պատասխանատուքով վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետությանը, ես այդ մնացածը չեմ գրել։
ինչպես Իսրայելը, նույնպես էլ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը շրջապատված են քոչ որ թուրքալեզու ցեղախմբերով, ինչպիսին են Թուրքիան 80 միլիոն եւ Ադրբեջան կոչվածը, Ռուսաստանը իրավահաջորդ ՍՍՀՄ-ի ստեղծածը, որը նույնիսկ 100 տարեկան էլ չէ եւ ունի 10,000 վայրյակ բնակչություն, 10 միլիոն վայրյակ բնակչություն։ Ապա Հայաստանի Հանրապետության բնակչության եւ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես լինել չլինելու հարցը, որը ամեն օր մեդիայով հնչեցնում են Թուրքիան եւ Ադրբեջանը, սկսած առաջին դեմքից մինչեւ վերջին ստահակը, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանում տեղադրում է 12-ից 25 ատոմային զենք, որի հեռավորությունը Ստամբուլ եւ Բաքու, որի ղեկավարումը հանձնվում է Հայաստանի Հանրապետության տրամադրության տակ։ Հայաստանը, երբ ցանկանա, նա կարող է այդ զենքերը օգտագործել եւ գցել այդ երկրների վրա։ Մենք այժմ կորցնելու ոչինչ չունենք, մի փոքր, թեկուզ մեկ ինքնաթիռի, որ Հայաստանի տարածություն մտնի, կամ մեկ ինչ-որ բեսպիլոտնիկ տալիս ենք մեկ օր ժամանակ եւ աշխարհին հայտնում, եթե երկրորդը կրկնվեց, վերանում է Բաքու կամ Ստամբուլ կամ Անկարա։ Հակառակ դեպքում Արարիչ եւ Արի ամենահնադարյան ասք հայի համար վիրավորական է կորցնել Արցախը եւ այնտեղ ռուսական խաղապաններ, ոչ թե Արցախը Հայաստանի Հանրապետության մարս եւ կարող է լինել Ռուսաստանի Դաշնության բազա։ Նորից հայի համար վիրավորական է կորցնել Արցախը, այն էլ այդ ճանապարով, այդ կեղտոտ կեղծ խաղերով, եւ այնտեղ ռուսական խաղապարն է, ոչ թե Արցախը Հայաստանի Հանրապետության մարս եւ կարող է լինել Ռուսաստանի Դաշնության բազա, այնտեղ տեղադրված։ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է Արցախից եւ այն ամբողջությամբ հանձնում Ադրբեջանին մինչեւ այս թվականի 20 թվականի վերջին օրը։ Շնորհակալություն Ռուսաստանի Դաշնությանը եւ կարիք չունենք ունենալ Հայաստանում ռուսական 102-րդ ռազմական բազա, մոտ տեղակայված Ռուսաստանի Դաշնության պարտներ Թուրքիային։ Վերջում ենք էլ այստեղ երկար բարակ ասելիք չունենք Ռուսաստանի հետ քննարկելու, կամ նորմալ զենք ես տալիս, սկսում ենք պատերազմը եւ քու ինստրուկտորները, նույնիսկ Ռուսաստանից եկած, ասում էին, կազակներն են հավաքվել, թող կան կռվեն, 80%-ով մեզ համար է, 20%-ով էլ ձեզ համար, որովհետեւ որ մենք վերջացանք, հետո ձեր հետևն են խոսելու։ Զինել մինչև վերջին զինվորը, մինչև ատամները զինված, մոբիլնի եւ բոլորը լինեն պատրաստված զինվորներ, խնդրեմ Պուտին եւ Ադրբեջանի սպահանջի շուշին թողնի, տեսնենք ինչ կլինի։ Երկրորդը, կատարում ես ես ամեն ինչը, չես կատարում ես, պետ չի, որովհետեւ Զանգեզուրը բարակ թելի նման բան է, եթե դու նաև պետք է հետ երկարաձգես կամ չտաս Հայաստանին, նաև Նախիջևանը, մեր ինչին ես պետք, եսպես թե ինպես վերանալու ենք, ամեն օր պատերազմի եւ այլ վտանգի տակ լինելով, կմտնենք ուրիշ կոալիցիա, միգուցե մնանք, միգուցե մահանանք, եւ վատագույնը չստորագրել եւ դուրս հրավիրել այս երեք սերիկաներին, ասելով, որ շնորհակալություն, ձեզնից այլևս ոչինչ չենք ուզում, դուք ձերը արեցիք, էլ ասելու բան չկա, իսկ եթե Սերժի Գնարեմանովի նման Հայաստանի ինչ-որ մի ղեկավար, դե այս կայսյոլին պետք է չտողնել ընդհանրապես այդտեղ բանակցությունների, և սրանց նույնպես պետք է լինեն Արցախի Հանրապետության մի քանի հերոսներ, կան դրանցից մի երկուսը, և Հայաստանից մի երկու մարդ կան, նորմալ, որ նրանք
հայազգից են եւ նրանք բարձրացնեն նման տիպի հարցեր։ Եթե սա չպետք է անեն, ուրեմն մենք գազգովի կորած ենք։ Հետո հիշեցի նաեւ եւ Ռուսաստանի դեմը դնել նաեւ 18 թվականի այդ պայմանագրեր, Քուր Արաքսյան, մասը պետք է լինի մերը եւ վերջ։ Պատերազմը գնում ենք մինչև վերջ։ Սա ոչ թե Ադրբեջան պետության, մենք տարածություն ենք մտնում, նրա էթնիկ հողն ենք մտնում, այլ ինքն է մեր էթնիկ հողնում, մենք մեզ պաշտպանում ենք մեր էթնիկ հողից, հողում։ Եվ մակում ներկայացնել, որը դեք, որ երկիրն է այստեղ գտնվում իր էթնիկ հողում։ Մնացածը դեռ խոսացեք, իսկ մնացածը խոսալու իրավունք չունի։ Իսկ եթե մակը ստորագրել է տարբեր տափակ պայմանագրեր, այդ պայմանագրերից մենք հրաժարվում ենք, օրինակ հրաժարվում ենք այս պայմանագրից պետության ամբողջականություն։ Եթե ամբողջականություն է, ապա Սերբիային ինչի բռնեցիք, բաժանեցիք, ինչի Ռուսաստանը, եթե ամբողջականություն էր Խրիմը վերցրեց, Դոնեցկ, Դոնբասը, ինչի Վրաստանից վերցրեց այդ երկու հանրապետությունները, եթե դա նորմալ է։ Կամ ինչի Ամերիկան, Անգլիան հարձակվեցին Իրաքի վրա, Սիրիայի հարցը ինչ է, Թուրքիան ինչ է հարձակում Սիրիայի վրա, նորմալ պետք է բոլոր հարցերը դնել սրանց առաջ եւ ասել, եթե համաձայնեք մեր ասասներին, հատկապես այստեղ ամենակարևոր մոմենտը, քանի որ մենք նաև ճլատված ենք եւ քիչ ենք, կամ ատոմային զենք են տալիս հերավորությունն էլ եւ արագությունը այդ զենքի, դե զինվորականները գիտեն, ես լսողների համար չասեմ, ինչ զենքեր են պետք, եթե դրանք տալիս են նույնիսկ կոսմոսից բալիստիկ զենքեր, մի երկու ատոմային զենք, ապա մենք համաձայն ենք, եթե չէ, բացի ատոմային զենքից ոչ մի պայմանագիր չպետք է ստորագրվի սրանց հետ։ Ատոմային զենքերը տալիս ես մենք մեկ երկուսի մեր ցանկացածի, բայեգալով կեն փոխում ենք, մի քանի ռակետ ավել ես բերում, ստուգում ենք կատարում, եթե ճիշտ եք, ճիշտ եք, ցանկացածի, օրինակի համար 20 հատ է պատահական, ասում ենք այսօր բայեգալով կեն փոխում ենք, դնում ենք սա, որովհետև սրանք կարող են նաև իրենց կեղտոտ խաղալ, կամ այսօրվա չէ, նախ երկու օրվա գործ է դա, բերում, տեղադրում ենք, հետո նոր խոսում ենք, չէ, չէ, խոսելու ոչինչ չկա, էլի չպետք է Ռուսաստանի հետ խոսել, միայն Լավրովի ծրագիրը ներկայացնելու ասել, ինչ է, համ Ադրբեջանին էիք ուզում լավ լինի, համ էլ ուզում եք Հայաստանը ձեր ոտների տակ համբուրի, դե ռադներդ քաշեք, թողեք գնացիք, այսքանը, եւ մեկ ուրախանա, որ սրանք գալիս են, սրանք լավ բանի համար չեն գալիս, եւ սրանց առաջ պետք է կոնկրետ հարց դնել, եւ այս անասունին արդեն դնել իրական տեղը, կամ սա է, կամ սա է, եթե չէ դու ընդհանրապես Կովկասից ռադ ես ելնում եւ Կովկասի մասին մոռանում, հետագայում մտածի, որ հյուսիսային Կովկասի քո այդ երկրները մեկը մեկի հետևից շամպանսկու պրոպկի նման պետք է հեռանան քեզանից, Դաղստան, Ասետիա, Չեչեններ եւ այլն, եւ Պավորժան ամենակ քեզ մնալ, ուրիշ ոչ իմ բան։ Ես ամենը պետք է պարս հստակ իրաց ասվի, մենք էլ կործնելու բան չունենք, են որ արդեն տվել են, մի ձեռքը կդրել, մի ոտքը էլ չկա, հիմա էլ ուզում են համոզեն, որ ձեռքի տեղը նոր ձեռք կդնենք կամ կբուժենք, կներես մենք էլ ենք եղել ես խաղում, կամ մենք քեզ չենք օգնի, լավ տղա չենք, չենք օգնի, հիմի լավ տղա ենք դարը, ինչ, 45 գոր հետո լավ տղա դարձակ եկակ օգնելու, միշտ չել ձել լեզով աս, պարս պետք է խոս, եթե պարս չեք խոսալու խոսացողները և պարս չեն ասելու իրենց մեր Հայաստանին նպաստ որևէ պայման, ուրեմը կներեք, միայն զուգարան նստողներ եք և հետագայում կլուխներդ կդրելու են թուրքերը, այսքանը։